Հիմնական ագրոմիջոցառումն է կատարվում Մելիք-Ադամյան տարածքում, կատալպաների բուժման, սնուցման խնդիրներն ենք լուծում։ 2026 թիվը աննախադեպ խոնավության տարի էր եւ վնասատուների եւ հիվանդությունների ցիկլերի զարգացման ուժեղ տեմպ կար։ Այսօր միջոցառումը կատարվում է լվիճների, տրիպսների, ցիկատների, տերևակերերի եւ տնկային հիվանդությունների գանգրոտություն, չեչոտություն, արմատային փտախտի, գորշ փտախտի եւ հողաբնակ միջատների դեմ պայքարի աշխատանքներ։ Առաջիկա օրերին կտրվի սնուցում 20-20-20 պրեպարատով, NPK-ով, որը նաև աճի խթանիչ կհանդիսանա եւ ոռոգման խնդիրները հերթականությամբ կկատարվի։